Ֆրանսիական կինոշաբաթից ու գաստրոնոմիկ օրերից հետո հերթն առողջապահական ֆրանսիական օրերինն է։ Առաջին անգամ հայ և ֆրանսիացի բժիշկներն ու դեղագործները Հայաստանում քննարկում են առողջապահության ոլորտում գործակցությունն ընդլայնելու հնարավորությունը։ Մենք Հայաստանում օգտագործում ենք և հատակի ծածկույթները, և դեղորայք, և տարբեր սարքավորումներ, որոնք արտադրում են ֆրանսիացի մեր գործընկերները, և այսօր մենք հնարավորություն ունենք բանակցելու ոչ միայն ձեռք բերելու մասին, այլև արտադրելու համատեղ։ Երկօրյա համաժողովին ֆրանսիական դեղագործական առաջատար ընկերությունները կներկայացնեն իրենց արտադրանքը։ Հայ մասնագետներն էլ կծանոթանան հիվանդությունների ախտորոշման ու բուժման ֆրանսիական ժամանակակից մեթոդներին ու բժշկական պրոտոկոլներին։ Mettre ensemble des partenaires. Հայաստանում առողջապահության ոլորտը զարգանալու մեծ հեռանկար ունի, և մեր նպատակն է ֆրանսիական փորձն ու գիտելիքները ծառայեցնել նաև ձեր երկրի համար։ Համաժողովին մասնակցող ֆրանսիական դեղագործական ընկերությունները հետաքրքրված են հատկապես բիզնես կապերն ընդլայնելու, նոր շուկաներ գտնելու հնարավորություններով։ Հայաստանում մենք տեսնում ենք մեծ պոտենցիալ, առաջինը հաշվի առնելով եվրասիական տնտեսական գոտու փաստը, երկրորդ կարևոր փաստը դա նաև իրանական շուկան է։ Հայ-ֆրանսիական առողջապահական օրերի ընթացքում կկազմակերպվեն նաև թեմատիկ սեմինարներ՝ նվիրված առողջապահական հիմնարկները դեղորայքով ապահովելուն։ Մարիաննա Դանիելյան, Նարեկ Գալստյան, Ժամը լրատվական։